Սիրելի հայրենակիցներ, առաջին անգամ եմ այս ամբիոնում որպես Ազգային ժողովի պատգամավոր ելույթ ունենում, ողջունում եմ բոլորիդ եւ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր իրենց ձայնը տվել են Հայաստան դաշինքին, վստահել են։ Դուք ինքներդ էլ վստահ եղեք, որ մենք փորձելու ենք ձեր արդարացնել ձեր հույսերը, աշխատել որպես պատգամավորներ, ինչի համար դուք մեզ գործուղել եք այստեղ, ամեն ջանք ու եռանդ դնելու ենք, որպեսզի այդ նպատակին հասնենք։ Շատ խոսք խոսվեց այսօր Ազգային ժողովի չորրորդ օրն է, շատ խոսվեց բարեկրթությունից, ժողովրդավարությունից եւ այլն։ Ինչ խոսք, բոլորը կողմ են բարեկրթությանը, ոչ ոք դեմ չի։ Բայց այդ բարեկրթությունը առաջին հերթին կախված է լինելու իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորներից, որովհետև դուք եք մեծամասնություն։ Նախորդ խորհրդարանը, ինչի համար ենք շատ խոսում բարեկրթությունից, որովհետև տարբեր հարցումներով ստեղ էլ նույն իշխանական պատգամավորները արձանագրեցին, որ նախորդ խորհրդարանը եղել է ամենացածր ռեյտինգ ունեցող խորհրդարանը պատմության մեջ։ Ոնց։ Ինչա։ Հա, հետո կասեք։ Հա, խնդրում եմ վերջացնեմ հետո։ Այսինքն դա կարելի ասել, դա եղել է նրա համար, որովհետև մարդիկ տեսել են խորհրդարանում կռիվներ եւ այլն, եւ այլն։ Տեսեք, այսօր երեկ չէ առաջ օրը պարոն Ռուբինյանը, պարոն Կոնջյանը ընտրվեցին, վստահ եմ պարոն Ալեքսյանը մի քանի ժամից կընտրվի, կզբաղեցնի իր տեղը, բայց այս բարեկրթության նախորդ խորհրդարանի ոչ այնքան բարեկիրթ լինելու համար, օրինակ, պարոն Ալեքսյան, ձեր ընտրության հարցն ասեմ, դուք եղել եք այդ ոչ բարեկիրթ միջավայրի, միշտ եղել եք կիզակետում։ Ազնիվ ասենք, որովհետև դրա եւ, չգիտեմ, տեսանյութերը կա եւ ամեն ինչը կա։ Ասացիս իմաստն ինչ է, որ ձեզնից է շատ կախված լինելու այդ բարեկիրթ մթնոլորտը։ Բայց ես վստահ եմ, որ դա չի հաջողվելու, որովհետև նախորդ այդ խոսքերից հետո էլ մենք ոչ բարեկիրթ պահվածքի որոշ դրսևորումներ արդեն իսկ պարոն Ռուբենյանի ընտրվելուց հետո տեսանք։ Դե ինչ ասես, մարդը վերևում ա նստած, ամբիոնում ա, որ ասում ա մեղքն ու չագուճը իրա ձեռն ա, փորձում ա ոնց ուզի օգտագործի, բայց ամեն դեպքում թույլ չենք տալու։ Երկար խոսվեց ժողովրդավարությունից, անցող ընտրությունները ժողովրդավար էին եւ այլն։ Իհարկե ժողովրդավարությունը շատ սիրուն, շատ ճիշտ եք խոսում, շատ լավ կարողանում եք հրամցնել, բայց իրական պատկերը լրիվ այլ է։ Բազմաթիվ քաղբանտարկյալներ, այդ ժողովրդավարության վառ արդյունքն է այսօր իմ գործընկեր Արտուր Սարգսյանի այստեղ չլինելը, հնարավորություն չունենալը, որպեսզի գա եւ մասնակցի խորհրդարանի ընտրություններին, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ձայն են տվել Արտուր Սարգսյանին, որպեսզի տեսնեն խորհրդարանում որպես պատգամավորի։ Այդ ժողովրդավարության վառ դրսևորումներ 70-ամյա Գագիկ Ծառուկյանին մի 30 հոգով, մասկաներով, սև շորերով, առանց որևէ դիմադրության գետնին պարկացնելը։ Այն դեպքում, երբ որ մարդասպանության բազմաթիվ դեպքեր Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենում եւ մենք տենում ենք տեսանյութեր, որ օրինակ մարդասպանին սենց հանգիստ ձեռքը բռնած, շորորացնելով տանում են այս կողմ, տանում են այն կողմ։ Սա ժողովրդավարություն չի։ Սա ուղղակի, չգիտեմ, իրավական ասեմ, քաղաքական ասեմ, բեսպրեդելի դրսևորում է։ Այդ ժողովրդավարության վառ ապացույցն էր նախընտրական շրջանում նաև ընտրության օրը բազմաթիվ ընդդիմադիր շտաբերի պետերի, շտաբերի անդամների ձերբակալությունները, այնուհետև կալանավորումները։ Այդ ժողովրդավարության վառ արդյունքն է Ծառուկյանից այսօր գույքերի խլելը, իրավական վենդետա, իրավական վենդետա հասկացողություն աշխարհում չկա։ Վենդետան վենդետա, ինչ իրավական։ Եթե իրավական պրոցես է, դա պիտի լինի արդար, դա պիտի լինի արդարադատություն, դա պիտի լինի օրենքի սահմաններում։ Օրինակ, Մուլտի Վելնեսի, չեմ, քաղաքապետանը պետությունը վերցրեց, տվել է քաղաքապետանին, Տիգրան Ավինյանը առավոտ գործի գարուց լայվ էր մտել, ասում էր՝ բոլորիդ կոչ եմ անում գալ եւ մարզվել Մուլտի Վելնեսում։ Այ օրինակ իմ մոտ տպավորությունն է, որ Գագիկ Ծառուկյանը, ասենք, ունենար վարսավիրանոց, այդ վարսավիրանոցը կխլեք ու Տիգրան Ավինյանը կասեր՝ խնդրում եմ բոլորդ գաք, ֆենվեք եւ էպիլյացիա անեք այս վարսավիրանոցում։ Կամ օրինակ ունենար գիշերային ակումբ։ Սա ժողովրդավարության, ձեր ասած ժողովրդավարության դրսևորումն է եւ ամենակարևորը, վերջին փոփոխությունը, որ դուք 8-րդ գումարման ազգային ժողովի վերջին նիստերի ժամանակ շատ արագ արեցիք, հետագայում կխոսենք դրա իրական նպատակն ինչն էր, որ ովքեր մի տարվա ընթացքում, կարծեմ, տարվա կեսը չեն եղել 6 ամիս Հայաստանի Հանրապետությունում, իրավունք չունեն ընտրության մասնակցելու։ Կարծում եմ, սա հակասահմանադրական է, հետագայում կխոսենք եւ ինձ թվում է ընդդիմադիր ուժերը այս հարցով կդիմեն սահմանադրական դատարան։ Այդ ոնց ա լինում, որ այդ մարդկանց մենք զորակոչում ենք բանակ, ով չի գալիս, այդ մարդուն պատասխանատվության ենք ենթարկում, քրեական գործ ենք հարուցում։ Այդ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում մանավանդ վերջին 2, 3, 4 տարիները ռուս-ուկրաինական պատերազմից հետո փորձում են իրենց միջոցները բերել, մեծ զգալի միջոցներ բերել ստեղ, բիզնեսներ են դնում, հարկեր են մուծում, բայց որ հերթը հասնում է ընտրությանը, չեն կարողանալու մասնակցել ընտրության, որովհետև դե բնական է, կարծում եք, որ իրենք ձայն չէին տալու Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, հետագայում նաև դուք պլանավորում եք փոխել սահմանադրությունը, ինձ թվում է սա հենց դրա դրսևորումն է լինելու։ Պարոն Ռուբենյան, այստեղ չի պարոն Ռուբենյանը, պարոն Ալեքսանյան, պարոն Կոնջորյան, ես անկեղծ մի բարեկամական խորհուրդ եմ ուզում տալ, չնայած նրան, որ մենք բարեկամներ չենք եւ երբեք չենք կարող լինել, որովհետեւ մենք խորը գաղափարական հակասություններ ունենք մեր պետության անցյալի, մեր պետության պատմության, ներկայի եւ որ ամենակարևորն է, մեր պետության ապագայի հետ կապված։ Ամեն դեպքում խորհուրդ կտամ, որպեսզի այն իշխանությանը ծառայելու, կուրորեն ծառայելը երբեք նույնը չի պետությանը ծառայելու համար։ Ձեր դեպքում շատ հաճախ դրանք չեն համընկնում իրար։ Տեսեք, վառ ապացույցն է դրա, օրինակ, Ալեն Սիմոնյանը։ Այդ կուրորեն ծառայելը դեռևս քաղաքական ապագա չի երաշխավորում։ 5 տարի Ալեն Սիմոնյանն էր, 5 տարի Ալեն Սիմոնյանը նույն ձևով կուսակցության Նիկոլ Փաշինյանի որոշումները կատարել է, իրականացրել է, բայց այսօր արդեն ազգային ժողովում չէ։ Հետո ձեր ելույթում, պարոն Հարությունյան, կասեք։ Ուզում եմ ասեմ, որ շատ հաճախ դա ապագա չի երաշխավորելու, պետք չի քաղաքական ապագա երաշխավորել, պետք է շարժվել սահմանադրությամբ, պետք է Հայաստանի Հանրապետության օրենքներով հետևել։ Ալեն Սիմոնյանը անցնող 5 տարիներին ուղիղ ամենաշատ հակառուսական տրամադրություններ գեներացնող մարդկանցից մեկն է եղել Հայաստանի Հանրապետությունում։ Այն ինչը որ Նիկոլ Փաշինյանը չի ասել իր բերանով, ասել է Ալեն Սիմոնյանի բերանով։ Եվ դրա արդյունքը այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ու գյուղացիներն են, այսպես ասած, քաշում։ Այս տնտեսական Ռուսաստանի հետ կապված սահմանափակումները։ Վերջերս Նիկոլ Փաշինյանը գնացել էր Արաքս համայնքում մի ձկնաբուծարան, ասում էր, որ տեսեք, այս մարդիկ արտահանում են անում եւ այլն եւ այլն։ Շատ սխալ տեղ էր գնացել, որովհետեւ այդ ձկնաբուծական տնտեսությունը բոլորը գիտեն, 20 տարի արտահանում անում, սև խավիարը արտահանում, Ռուսաստանից ԵԱՏՄ երկրների հետ արտահանում երբեք չի արել, ինքը իշխան ձուկ չի բուծում, փոխարենը պետք էր գնալ այդտեղից 1-2 կիլոմետր այն կողմ, օրինակ Ջրառատ գյուղի, Գայ գյուղի, Մեծամոր գյուղի ձկնաբուծարաններ եւ խոսել այդ մարդկանց հետ, ում տնտեսությունները եւ ապագան տնտեսությունների ուղիղ կապված են ԵԱՏՄ-ի հետ։ Տվյալ դեպքում Ռուսաստանի, որովհետեւ ամենամեծ շուկան ԵԱՏՄ-ի դա Ռուսաստանն է։ Այդտեղից կարող էր, օրինակ, ես կարող եմ տեղերը ցույց տալ, գնալ մյուս գյուղերի ջերմոցային տնտեսություններ, ծաղիկ աճեցնողների հետ խոսալ, լոլիկ աճեցնողների հետ խոսալ։ Այս խնդիրը իրականում օրհասական է դառնալու աշնանը։ Աշնան բերքը երբ որ եղավ եւ գյուղացիները նույն խնդրի առաջ կանգնեցին, ես չեմ պատկերացնում, թե ինչ է լինելու։ Եվ քանի որ ժամանակը քիչ է, մի բան էլ ասեմ կարճ, հայրենիք այդ հասկացողության հետ կապված, պարոն Եղոյան, ես չեմ հասկանում, էլի, մարդը ասում է, «Էս ինչ իմ հայրենիքն է», բոլորը գրանցում եք, ինչ որ ուզում եք, փորձում եք ապացուցեք, որ չէ, հայրենիքը չի։ Պարոն Ֆարմանը շատ լավ օրինակ բերեց։ Դուք կարող եք մի ջավախցու համոզել, որ Ջավախքը իր հայրենիքը չի, չեք կարողանալու, պարոն Եղոյան, չեք կարողանալու համոզեք։ Տեսեք, տարբեր պատմական շրջաններում պետությունների սահմանները շատ են փոխվել։ Կապված պետության լավ ղեկավարների, եթե եղել են լավ ղեկավարներ, պետության սահմանները, չգիտեմ, տարբեր ինչ որ պատերազմական եւ այլն մեծացել են։ Հետո եկել են ապաշնորհ ղեկավարներ, այդ պետության սահմանները փոքրացել են, բայց միշտ հիշեք, հայրենիքի սահմանները երբեք չի փոխվում։